Ելենա Արշակյանի «Սերը երբեք չի մոռանում» հեռուստասերիալում թեժ ու հետաքրքիր զարգացումներ են։ Հեռուստադիտողներն անհամբերությամբ սպասում են տեսնելու, թե ինչ հանգուցալուծումներ է լինելու հեռուստասերիալում։ Նշենք, որ բավական հետաքրքիր անակնկալ է սպասվում հեռուստադիտողներին, քանի որ հեռուստասերիալի նկարահանումներն ավարտված են։ Այս մասին տեղեկանում ենք հեռուստասերիալի Instagram-յան պաշտոնական էջից։ Իսկ թե ինչպիսին է լինելու հեռուստասերիալի ավարտը, դեռ չի բացահայտվում, քանի որ ինտրիգը դեռ պահպանվում է։ Դե ինչ, սպասենք հետաքրքիր զարգացումների և հետաքրքիր ավարտի։ Ամիսներ շարունակ այս հեռուստասերիալը էկրանին գամած պահեց բազմաթիվ հեռուստադիտողների՝ Ելենա Արշակյանի և Անահիտ Մխիթարյանի հերթական համատեղ աշխատանքներ։ Ամիսներ շարունակ այս հեռուստասերիալը համարվում էր հայկական սերիալ արտադրության մեջ ամենառեյտինգային հեռուստասերիալներից մեկը։ Դրա մասին են վկայում յուրաքանչյուր օր բազմահազարանոց դիտումներն ու բազմաթիվ մեկնաբանությունները հեռուստադիտողների կողմից։ Նշենք, որ ոչ միայն հեռուստասերիալի սցենարն էր հաջողված, այլ հեռուստասերիալում նկարահանվող դերասանները, նրանք սոցիալական ցանցերում ունեն բազմահազարանոց հետևորդներ, ինչը ևս նպաստում է հեռուստասերիալի դիտարժանությանը։ Այս հեռուստասերիալում, ինչպես և Ելենա Արշակյանի նախորդ նախագծերում, միշտ էլ հարթակ է տրամադրվում սկսնակ դերասանների վստահելով գլխավոր դերեր։ Հեռուստանովելի գլխավոր հերոսուհուն մարմնավորեց 18-ամյա Ադրինե Աճեմյանը, ով Երևանի թատրոնի և կինոյի ինստիտուտի առաջին կուրսի ուսանողուհի է։ Ուրախության և լարվածության էմոցիաները զուգորդվում են, քանի որ առաջին անգամ եմ նկարահանվում նման մասշտաբային նախագծում և ուրախ եմ, որ առաջին դերս է հենց նման նախագծում։ Այս փուլում նաև քաջալերում է հեռուստադիտողի դրական արձագանքը։ Սովորելով Դավիթ Հակոբյանի մոտ ես կարողանում եմ տեսական գիտելիքներս կիրառել տեսախցիկի առաջ և ուրախ եմ, որ համատեղում եմ կրթությունն ու աշխատանքը, քանի որ սա հրաշալի փորձ է սկսնակ դերասանուհու համար, նշել է Ադրինե Աճեմյանը։ Թերթերում լայֆի հետ զրույցում դերասանուհին նշել էր, որ աշխատանքային միջավայրում վստահում է գործընկերներին և պատրաստ է նկարահանվել համբույրի տեսարաններում։ «Շատ կարևոր է, ինչպիսին կլինի տեսարանը. Ես սովորում եմ ինստիտուտում և ամենայն պատասխանատվությամբ եմ մոտենում դերին, հերոսուհուն և պատմությանը, որն ունի կարևոր ասելիք. Հենց առաջին սերիաներում գլխավոր հերոսի հետ ունեցել ենք համբույրի տեսարան և հետագայում ես տեսել եմ աշխատանքն ու հասկացել, որ ամեն բան նկարված էր էսթետիկ ու մարդիկ հավատացել են հերոսների սիրո պատմությանը»։ Նկարահանման հրապարակում աշխատանքները հնարավորինս հարթ են, մենք միանգամից կարողացել ենք աշխատել Հարութի հետ, որը սերիալ արտադրության ոլորտում ունի փորձ, նշել է Ադրինեն։ Երիտասարդ դերասան Հարութ Արշակյանին հեռուստադիտողը ճանաչեց 3 նամակ Բելայից հեռուստանախագծից և ամիսներ անց դերասանը նկարահանվեց այս հեռուստասերիալում մարմնավորելով գլխավոր հերոսին։ Այս նախագծում մարմնավորում եմ հերոսի, ով պատրաստ է զոհաբերել իրեն հանուն ընտանիքի և անանձնական երջանկության, և ես հաշտ եմ հերոսի ընտրության և պատմության հետ։ Այս նախագծում ինձ ընձեռնված է հնարավորություն մարմնավորելով գլխավոր հերոսին և ամենայն պատասխանատվությամբ եմ մոտենում աշխատանքին, նաև ուրախ եմ, որ հեռուստադիտողը հավատացել է պատմությանը, սպասում է սերիաներին և սիրել է հեռուստատեսային այս զույգը, նշել է Հարութ Արշակյանը։ 1 տարվա դադարից հետո դերասան Երկիջ Ռաֆարությունյանը ևս նկարահանվեց հեռուստասերիալում մարմնավորելով կրկին գլխավոր կերպարներից մեկին՝ Սեմին։ Մեզ հետ զրույցում դերասանը նշել է, որ դադարի ընթացքում ունեցել է աշխատանքային զբաղվածություն մյուզիկլում և զբաղվել է իր երաժշտական կարիերայով։ «Միանշանակ եթեր վերադառնալը սպասված էր և ուրախ եմ, որ մարմնավորում եմ նման կերպարի, որը հասուն է, ունի հստակ արժեհամակարգ, սկզբունքներ և դիպուկ հումոր. Առաջարկը դիտարկելիս շատ էի կարևորում, որ հերոսիս ճիշտ ընկալեն և արարքները լինեն արդարացված. Այս փուլում կարող եմ նշել, որ դատելով արձագանքներից կերպարը սիրվել և ընկալվել է», նշել է Ռաֆ Հարությունյանը։ Հեռուստասերիալի հենց սկզբից աշխատանքային թիմը դադար չի ունեցել, քանի որ այս փուլում մեկնարկել է նկարահանումների ակտիվ շրջան։ «Մենք ցանկանում ենք, որ հեռուստադիտողը կարողանա իր համար սպասված ժամին միացնել ATV-ի ալիքն ու դիտի հեռուստասերիալը»։ Ընտրությունների փուլում մենք անդավաճան ենք մնացել ողջ գրած սկզբունքների։
Մենք երբեք չենք կարող նախապես իմանալ, ինչպես կարձականքի հեռուստադիտողը տեսնելով նոր դեմքեր սառիսկային քայլը, բայց երիտասարդ կադրերը ևս պետք է ունենան ինքնադրսևորվելու հարթակ, ասել է Ելենա Աշակյանը։ Արև Հակոբյանը ևս կսնակ դերասանուհի է, որին չենք տեսել հեռուստասերիալներում և սա իր դեբյուտային աշխատանքն է։ Նշենք, որ անոնսը հրապարակվելուց հետո համացանցում սկսվել են քննարկումներ, որ Ռաֆ Հարությունյանը և Իրինա Այվազյանը նկարահանվելու են նույն նախագծում, իսկ Ելենա Արշակյանը մանրամասնել էր, որ նկարահանման հրապարակում աշխատում են դերասաներ։ Ընտրությունների փուլում և մինչ նկարահանումները սկսելը մենք ընտրում ենք դերասաներին, և բնականաբար առաջնահերթությունը նրանց մասնագիտական հմտություններն են։ Նրանք երկուսն էլ ունեն դերասանական կրթություն, նկարահանման հրապարակում աշխատում եմ պրոֆեսիոնալներ, և ես միշտ նշում եմ, որ երբևէ չեմ հետաքրքրվում դերասաներիս անձնական հարաբերություններով, մինչ այն պահը, երբ դա չի խոչընդոտում նկարահանումներին։